Chicago în vosti can Jason Van Tuki comit se va mor plec cu McDonald ispanu can masin te sa ierizi ira par acum la ina zaval bohoki tuțeri arite dar cel. Tasnevez gânda chiar hoțel ne rangrete meca can gânda ne aprat iura can ciur tarva hamar. Tuți masna chisneri ciatere ce nu zuma în verea cel mici rasaia can ha cam artuțean. Ne acnășume vor este hava clasnere etnic cu rasaia can tarbel hamberițe. E pandum vor pet ce ai nerca asnel vor pes rasaia can hantir. Abeli vagai tore Chicago i ca capet Rem Emanuele di Meller Bolorin, Cochanelo Zersman al Barnuciunei. The future of the city of Chicago. Քաղաքի ապագան մեր յուրաքանչյուրի ձեռքերում է. Դրանից ավելի վաղ ոստիկանության Սպա Վան Դայքին սպանության մեղադրանք էր ներկայացվել. Ցույցերը խաղաղ էին անցնում մինչև այն պահը, երբ ոստիկանության աշխատակիցները ձերբակալեցին ցուցարարներից մեկին։ Դրանից հետո սկսվեց իրարանցում ու քաշքշուկ։ Որոշ ցուցարարներ ոստիկանությանը մեղադրանքներ էին հղում, սակայն ոստիկանությունը լուրջ դիմակայում էր։ Սայն էջերն են, որ դուք չեք կարող կարդալ պատմության գրքերում։ Մարդաշատ երթի այլ հատվածները նույն պահին ավելի հանգիստ էին, սակայն ինչպես բողոքի ելած մարդիկ են ասում, սա դեռ բողոքի ավարտը չէ։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։